avale du feu, je suis des étincelles. Մուրաբանները մայրս է ուղարկել Էջմիածնից, քո սիրածն է։ Վեր կաց, դե խմելու և մանգալու ժամանակն է։ Ինձ համար ոչ մի բանի ժամանակ չէ։ Երբ դեռ այսքան կոպիտ չէիր, ասում էիր, ամբողջ մշակույթը ստեղծվել է անապատականների ու ճգնավորների կողմից, խոսում էիր բարձրագույն բարիքին, աշխարհի հիմար ու նայնությունը լիովին արհամարելու մասին։ Նարեկացին իր ամբողջ կյանքը վանքում է ապրել, բայց ինչ զարմանալի գիրք է գրել, ասում էիր… Բայց եվ այնպես դու չպետք է այստեղ գայիր։ Չպիտի գայիր։ Ասում էիր, Դիոգենեսը ապրել է Տակառում, բայց ավելի երջանիկ էր, քան աշխարհի բոլոր թագավորները։ Քո այդ Դիոգենեսը հիմարի գլուխ էր։ Մի ինչ-որ անըմբռնելի, սարսափելի բան է կատարվում քեզ հետ,
դու փոխվել ես, այլևս նման չես ինքդ քեզ։ Որքան երջանիկ են եղել Բուդդան ու Մահմեդը կամ Շեքսպիրը, որ բարի ազգականներն ու բժիշկները չեն բուժել նրանց։ Եթե Մահմեդը ճղերի համար ընդուներ բրումային կալիում, որվա մեջ աշխատեր միայն 2 ժամ ու կաթխներ, ապա այդ նշանավոր մարդուց հետո այնքան քիչ բան կմնար, որքան իր շնից հետո։ Բժիշկներն ու բարի ազգականները անում են այն, որ մարդկությունը պտանա, միջակությունը համարվի հանճար և քաղաքակրթությունը կործանվի։ Եթե բոլորդ էլ իմանայիք, թե որքան իրախտապարտ եմ ձեզ, տարօրինակ է, թվում է, թե այս ամենը արդեն եղել է և մենք կրկնում ենք մեկնում եկի, բայց ում։
Hayırın gides. Hayırın gides. Hayırın gides. Ախր ես ինչպես վերգնամ գնամ, ախր ես ինչպես ուրիշ տեղ մնամ, ախր ուրիշ տեղ հայրեններ չկան, ախր ուրիշ տեղ հորովել չկա, ախր ուրիշ տեղ սեփական մոխրում սեփական հոգին խորովել չկա, ախր ուրիշ տեղ սեփական բախտից խռովել չկա, ախր ես ինչպես վերգնամ գնամ, ախր ես ինչպես ուրիշ տեղ մնամ, ախր ուրիշ տեղ հողի մեջ այսքան օրտնություն չկա, այսքան բաստակած հոգնություն չկա, Ախր ուրիշ տեղ ձյունի մեջ արև եւ արևի մեջ այսքան ձյուն չկա, ախր ուրիշ տեղ տեղահան եղած չկա, ուսերով արագած ծարի ուսերին հենված սոսնատուն չկա, ախր ուրիշ տեղ ամեն մի քարի, ծառվի, ծակոսի, ծիմաչկերով իմ աչքերին նայող մանկություն չկա, ախր ես ինչպես վերգնամ գնամ, ախր ես ինչպես ուրիշ տեղ մնամ, ախր ես ինչպես ապրեմ առանց ինձ, եթե մինչև անգամ լսած լինես, թե ես այս աշխարհում չկամ, Միևնույն է կգամ, ինչ էլ լինի կգամ, ուր էլ լինեմ կգամ, եթե մինչև անգամ ես կուրացած լինեմ, եթե մինչև անգամ լույսդ մարած լինի, վերջին հույսդ քամին առած տարած լինի, առանց լույսի կգամ, ես այս անգամ կգամ, մենության մեջ լացող երկիտ վրա, եթե մինչև անգամ քո հավատի հանդեպ դու մեղկարած լինես, և համարած լինես, որ աշխարհում չկամ, եթե մինչև անգամ Ողս մաղած լինես, եթե մինչև անգամ մտքով թաղած լինես, եթե մինչև անգամ ինձ պատարած լինես, վեր հուշերիդ վերջին խոնավ քարանձավից, միևնույն է կգամ, ինչ էլ լինի կգամ, եւ կճճաս անկարճ տարօրինակ ցավից, կգամ գլուխ կլխի ու ձեռք ձեռքի կտանք, լաց կլինենք մեռած մեղքիդ վրա, եթե մինչև անգամ հազար սարի ետև, հազար կապով կապված, խաչով խաչված լինեմ, Տքնած, տանջված լինեմ, միևնույն է կգամ, ինչ էլ լինի կգամ, չկանչես էլ կգամ, և կբերեմ ես քեզ ուրախություն մի մեծ, անակնկալ դարձիս իրողությամբ, կոտան ու կոհոքու տարողությամբ, երազների կյանքի տևողությամբ, կգամ և կդառնամ գտած բախտի ժպիտ, և հավատի ժպիտ, տառապանքից մաշված, արտասուքից խաշված դեմքիդ վրա, եթե մինչև անգամ մեջքս ծալված լինի, Եթե մինչև անգամ ոտքս վառված լինի, և ճակատիս հազար հողմի հարված լինի, միևնույն է կգամ, ուր էլ լինեմ կգամ, գետնի տակից կգամ, մի հեռավոր անհայտ մոլորակից կգամ, կգամ ու թոփ կտամ հարթագողի փոշին շեմքիդ վրա. Ha ha ha!
Լավ, ինչ արած։ Գնանք, մանկանք։ Այստեղ լավ է։ Ինչ ես անում այստեղ։ Ես եղել եմ, որ ինձ հետ տանեմ քեզ։ Միասին գնանք հայրենիք։ Սևան, էչ մնացին։ Ինչ ենեմ այնտեղ։ Դու գիտես, պարեկամ դեգել է Փարիզ, ուզում է տրասանական ավես սովորել։ Նա սիրավազի Կոյարշտյանը։ Կարող մի նրան կեզ մոտ բերել։ Արվեստ պետք չէ։ Ուժամ խոս կաղպն լողան, համարին եթե ի բաղանից լողան լվացել լինին։ Խոզեր երբ լողում են աղպաճիրում, կարծում են թիանալի լողանք են ընդունում։ Հարկավոր է միայն լույս և բնություն։ Գիտեմ, գիտեմ, չապազանց վշտացել ես մարդկանցից։ Իրավունք ունես, ես էլ եմ վշտացած։ Սակայն չի կարելի հավիտենապես խրովել։ Մենք բոլորս անհամբեր քեզ ենք սպասում։ Հավիտենապես, հավերժեցնել սերը, հավիտենս Հավիտենից։ Կախվածի տանը չեն խոսում պարանի մասին։ Գնամ, ստանձրծնեմ։ Ուր ես գնում։ Գերկես։ Այո։ Դե կամի տաշճան, մի պան երկեր ինձ համար։ Ոչ, ես հիմա միան ինձ համար եմ երկում։ Այն էլ շատ ցածր։
Tu guides? Rachapel in Berlinum. Ulgi Pozum. Mietes at the Garenstar. Mahko is in Chuni.
Madam. Ajan! Kızını dönüyor tam. Ver katir tak. Ver chaves tú nasanca.
Ինչ լավ եղավ։ Գնամ գազբելիս հողմերը շնչեմ, գնամ հովերը շնչեմ գազբելիս, թրջված ամպի մեջ թևերը ստրչեմ ու թևերի տակ ննջեմ գազբելիս, գնամ գազբելիս զմրուխտով հարբեմ, ելեմ երկինքով ժայռերը նրա, և ներշնչանքիս խորհուրդով չափեմ արտվիճ ճախրոն կվիերի վրա, գնամ չորթերը համբուրեմ նրա ծաղիկների մեջ ծվարած ձյունի, փռվեմ գազբելիս փեշերի վրա, և ողբամ նրան, ով գազբել չունի։
Thank you.
դու ոնց խազերը վարացիր, ոնց վարացիր։ Oh,